Համահայկական ճակատ շարժման անդամները շարժման առաջնորդ գեներալ-մայոր Արշակ Կարապետյանի կոչով հուլիսի 10-ին հումանիտար աջակցություն ցուցաբերեցին հորդառատ անձրևների հետևանքով առաջացած հեղեղումներից աղետի գոտի դարձած Լոռու մարզի Սանահին գյուղի բնակիչներին։ Արտակարգ իրավիճակից տուժած սոցիալապես անապահով բնակչությանը համահայկական ճակատ շարժման անդամները բաժանեցին սննդային արկղեր, իսկ գյուղի փոքրիկներին գրենական պիտույքներ։ Ի դեպ, հիշեցնենք, որ շաբաթներ առաջ ևս համահայկական ճակատ շարժման անդամները հումանիտար աջակցություն ցուցաբերելու նպատակով դարձյալ Սանահին գյուղում էին։ Եվ փաստորեն բարեգործության նպատակով կազմակերպված այս այցը Սանահին արդեն երկրորդն էր։ Ինչպես նշեց համահայկական ճակատ շարժման խորհրդի անդամ Նաիրա Գևորգյանը, շարժման առաջնորդ գեներալ-մայոր Արշակ Կարապետյանի կոչով իրականացվող այս բարեգործական ծրագրին միացել են նաև այլ բարերարներ, ինչն անշուշտ ոգևորիչ է։ Նախաձեռնողը գեներալ-մայոր Արշակ Կարապետյանն է։ Այս այցը մեր երկրորդ անգամ ենք արդեն այց կատարում Սանահին գյուղ եւ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն աջակիցներին, ովքեր արձագանքեցին գեներալ-մայոր Արշակ Կարապետյանի կոչին, որպեսզի հումանիտար օգնություն ցուցաբերենք Սանահին գյուղին։ Սա լինելու է շարունակական, աջակցությունը հումանիտար է, համարյա 50 եւ ավել ընտանիքներ ենք օգնություն ցուցաբերելու, եւ սնունդ եւ գրենական պիտույքներ։ Շարժման խորհրդի անդամ Արծրուն Սահակյանը մեծ հետզրույցում ասաց, որ տրամադրվող հումանիտար օգնության նպատակն է աջակցել առանձայն սոցիալական վատ պայմաններում գտնվող տեղի բնակիչներին, որպեսզի վերջիններս կարողանան հնարավորինս հեշտությամբ հաղթահարել աղետի հետևանքով առաջացած դժվարությունները։ Ստեղծված խնդիրները բոլորին են, ուստի եւ պետք է ամեն մեկն իր տեղում անի հնարավորը, որպեսզի աղետի գոտում հայտնված մեր հայրենակիցներն իրենց միայնակ չզգան ստեղծված այս ծանր իրավիճակում։ Նախաձեռնությունը համահայկական ճակատ շարժման առաջնորդ գեներալ-մայոր Արշակ Կարապետյանինն է։ Մենք մեր աջակցություն ենք հայտնում աղետից տուժած մեր քաղաքացիներին եւ ունենալու է շարունակական բնույթ, ինչպես նախորդ անգամ նշեցինք մեր այցելության ընթացքում, որտեղ ծանոթացանք մեր քաղաքացիների խնդիրներին։ Իմիջիալոց ասեմ, որ ունենք քաղաքացիներ, ովքեր դեռ ապրում են ծանր պայմաններում, եւ մենք մեր աջակցությունն ենք հայտնել եւ ոչ միայն մենք, այլև բոլոր նրանք, ովքեր որ միացել են մեր շարժման առաջնորդ Արշակ Կարապետյանի կոչին եւ իրենց տարբեր տեսակի աջակցություն են հայտնել սնունդի տեսքով, հագուստի տեսքով եւ ասեմ, որ ունենալու է այս ամենը շարունակական բնույթ եւ մեր հաջորդ այցելությունը կայանալու է աղետից տուժած հաջորդ գյուղը Այրում, ամենայն հավանականությամբ Այրում գյուղ ենք ուղևորվելու եւ շարունակելու ենք տրամադրել այս աջակցությունը այնքան ժամանակ, մինչեւ որ մենք ինքներս կհասկանանք, որ այս ժողովուրդը իրոք չունի դրա կարիքը։ Սանահինցիները, որ երկրորդ անգամ են արժանանում համահայկական ճակատ շարժման ջերմվերաբերմունքին, աջակցությանը գոհունակություն հայտնեցին շարժման անդամներին իրենց հոգսերը փոքր-ինչ թեթևացնելու համար։ Շատ շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալություն եմ հայտնում համահայկական ճակատ կազմակերպությանը։ Ընդհանրապես հաճելի է, որ գտնվելով այս հոգեվիճակով, այս կարգավիճակով մեր վրա ուշադրություն են դարձնում, մեզ օգնություն են ուղարկում։ Չգիտեմ, խորին շնորհակալություն եմ հայտնում նրանց, ովքեր որ աջակցում են մեր երեխաներին մեզ, կարական խոսքը համահայկական ճակատին, որ իրենք էլ իրենց ներդրումն ունեն, իրենց օգնություն ունեն, մեր աղետից փրկվածներին, իրենց կազմակերպությունը եւ ամեն ինչը այնքան առատ, այնքան լավ լինեն, միշտ մտածեն ժողովրդի մասին, ժողովուրդն էլ իրենց մոտ լինի։ Աղետի գոտու են վերածվել հանրապետության երկու մարզերի՝ Լոռու եւ Տավուշի մի շարք գյուղեր, դրա հետևանքով հարյուրավոր մարդիկ են տուժել։ Մինչդեռ առ այսօր Հայաստանի կառավարությունը անհրաժեշտ ֆինանսական օժանդակություն չի ցուցաբերել վերահաս աղետի պատճառով սոցիալական կենցաղային ծանրագույն վիճակում հայտնված մեր ժողովրդին, որի սոցիալական վիճակը մինչ աղետն էլ առանձնապես բարվոք չէր։ Տեղեկացնենք, որ կառավարությունն ընդամենը 300 միլիոն դրամ է հատկացրել աղետից տուժածներին, ինչն անշուշտ բավարար գումար չէ։ Այն ընդամենը կարող է համարվել առաջին օգնություն, քանի որ վնասը շատ մեծ է եւ ենթակառուցվածքների, ճանապարհների, ինչպես նաեւ քաղաքացիների գույքի փոխհատուցման, շենք շինությունների ուղղություններով վերականգնման աշխատանքների համար ավելի շատ գումար է պահանջվում։
Եվ փաստորեն, ստացվում է, որ մեր ժողովրդի հույսը դարձյալ մնում են բարերարներն ու բարեգործները։